Ajan etkom çe eli eskom arevenk om tsakhandarum. Massaker darin hat, der Uwe Zeissing kann sehr paar Hange Bollere lassen. Nein, das ist George. Hier ist der Paul Jengi Bayerne, der Zan ist Mekneng. Eissing kann, nur und die Asgain Jorobi, Padgama Wurne Petkelineng, Ekuschabti oder Amsit Asne Chorsin. Das ist George. Hima Duk, der Paikare, Manuel Gericoliani, Azad Arta Gerudema, Chista. Ճիշտ եմ, չէ՞ ասում։ Տեսեք, Մանվել Գրիգորյանի ազատելուն դուք դեմ եք։ Ես ինքս, որպես Հայկ Սարգսյան, ես էլ եմ դեմ։ Դատախազությունը իր հերթին դատախազությունն էլ ա դեմ։ Դրա համար ի՞նչ արա դատախազությունը։ Առաջին աճանի դատարանի որոշումը բողոքարկելա վճռաբեկ դատարանում։ Եվ երկուշաբթի օրը տեղի ունենալու վճիռը։ Շատ հավանական է, որ երկուշաբթի օրը դատախազության բողոքը բավարարվի և նորից կարենավորվի Մանվել Գրիգորյանը։ Դրա համար ի՞նչ եմ առաջարկում ես։ Դուք ձեր բողոքի ակցիան կազմակերպեք, ես էլ երկուշաբթի օրը կգամ կմիանամ ձեզ դատարանի դիմաց, այսինքն տիրախային լինի։ Դուք բողոքը մեկ դատարանի դեմ, ձեր բողոքը արտահայտեք դատարանի շենքի դիմաց, նիստից առաջ, նիստի ընթացքում։ Ընկեր, որ մոտիկ գաս իրա հետ քննարկեն, կհասկանաս։ Պարոն Սարգսյան, միաթ հարց։ Լսում եմ։ Եթե հնարավոր է դատավոր որոշումը որտահայտել, կարող եք ասել գա, ու հիմնավորի ինչի հիմա վրա է վճիռը տալիս, կամում որտեղ։ Ես չեմ կարող ասեմ, կներեք դատավորին որ գա։ Բայց ես ուրիշ բան եմ ասում։ Մեր բողոքը, ժողովուրդ ջան, ցանկացած բողոք պետք է լինի թիրախային, պետք է ուղված լինի ճիշտ տեղ։ Տեսեք, երկուշաբթի օրը դատական նիստն է լինելու։ Ես առաջարկում եմ, որ գնաք դուք, ինչպես պետք է ներկա լինի, այո։ Անցած նիստին ներկա չեն, դրա համար են հարցում։ Որենքով պետք է ներկա լինի։ Ժողովուրդ ջան, ես ուզում եմ հասկանամ, ովքեր են գոհում, որ այդ բողոքի ակցիան շարունակվի դատարանի դիմաց, այսինքն թիրախային լինի, ուղված լինի դատավորին, ոչ թե մեր քաղաքացիներին։ Դու ի՞նչ ես առաջարկում։ Ազ գնա և ամբողջ հանրապետությունը արդ երկրի մեր հայրենակիցները հետևում են մեզ և չի կարելի ինչ որ պրովոկացիոն գնանք ես միացին գնանք ես չեմ գալիս այստեղ եմ կանգնում որ ասում եք ես կողքի վրա կանգնեք դուք լսի Պավել ջան բողոքի ցայնը տեղ հասավ
Բողոքի դայրդ ենք ասաց, չէ։ Մարդիկ իրազեք մեզ ուրիշակրով ինդում է դատարը։